Երբ որ Թամանյանը քաղաքը գծում էր, իմանալով մեր բնակլիմայական պայմանների առանձնահատկությունը, եթե Երևանի հին քարտեզին նայեք, կտեսնեք, որ ինքը արևի տեսք ունի, հա, կլոր է եւ ճանապարհները հիմնական, ուրեմն ճառագայթների տեսք ունեն, որոնք պետք է ապահովեն Երևան քաղաքի օդափոխությունը, բնական վենտիլյացիա, որովհետեւ Երևանում լեռնավտային քամիները օրեկան երկու անգամ փոխում են իրանց ուղղությունը։ Բայց մենք ունենք տարերային եւ երկար տարիներ տարերային եւ չհամակարգված կառուցապատում, որը այդ օդափոխության ամբողջ համակարգը բնականորեն որ պետք է լիներ, խախտվել է։ Երևանում ոչ բոլոր շինհրապարակներում է պահպանվում շինարարական նորմերը։ Այս ուղղությամբ վերահսկողություն կատարվում է։ Առաջին քայլը չափիչ սարքերի տեղադրումն է, բայց նաև կառուցապատողի վերաբերմունքի և պատասխանատվության խնդիր կա։